Shatlov. Պատերազմի ընթացքում ինչ պաշտոն է զբաղեցրել գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Մովսես Հակոբյանը ռազմական տեսչության պետն էր, ղեկավարն էր։ Էլի ստանդարտ շարունակությունը։ Ընդ որում բարեփոխումների ընթացքում, որոնց շատ-շատերին կարող է դուր գային կամ դուր չգային, բայց տրամաբանությունը նա էր, որ հաշվի առնելով խաղաղ պայմաններում պաշտպանության նախարարության գործառույթների, պաշտպանության նախարարի գործառույթների մարտական պատրաստականության ստուգումը նախկինում գերագույն ժամանատարի գործառույթներ, բնականաբար ծամանդրական փոփոխությունների որը որ իներցիայով անցել էր վարչապետին, այնուհետև որոշմամբ Մովսես Հակոբյանը, ռազմական տեսչությունը անցավ պաշտպանության նախարարության կազմի մեջ։ Գիտենք, բայց քանի որ Մովսես Հակոբյանը եւ նաեւ այս ընթացքում, բայց դա պատերազմի է։ Չէ, ես ուրիշ բանին եմ միտված, ես 3-4 հարց է, եթե նայեք իրար հետ փոխկապակցություն են առումով, որ անդադ հրամանատարական կետ լինել, չլինելության, կարգի, այդ խնդիրները մի հատ ուզում եմ արանքից անենք, որպեսզի հստակություն մտնի, վերջինը հաշվում դուք եք նախարարը, գուցե ավելի շատ է կարգի։ Պարոն նախագահ, ես արանքից հանել, այսինքն ես հարցերն են, որոնք որ ձերը չեն, հրապարակային։ Հրապարակային, քանի որ ուղի եթերը, որովհետև դա անդադ գնում է, գալիս է, ճոճվում է եւ այնտեղ խնդրեմ, ես պարոն, խնդրեմ։ Ում ցուցումով կամ թույլտվությամբ է պաշտպանության բանակի հրավատարակողմ կետում գտնվել գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Տեղակիք։ Որտեղ է գտնվել։ Հրամատարական կետում։ Ում ցուցումով։ Եթե ձերը չի։ Ռազմական տեսչությունը, եթե չեմ սխալվում, այդ ժամանակաշրջանում ես իրականում ժամանակն իրանանում է, բայց եթե ես չեմ սխալվում, այնտեղ տեսչական ստուգումներ էին իրականացվում։ Չէ, բայց հրամանատարական կետի մասին է խոսքը։ Հրամանատարական կետում ես շատ հստակ հիշում եմ, որ Մովսես Հակոբյանի գտնվելը Արցախում, թե հրամանատարական կետում, թե այլ վայրում, դա պաշտպանական բանակի հրամանատարի անձամբ ինձ նաև խնդրանքն էր։ Այսինքն ինձ նա դիմել է, որ նախկին պաշտպանական բանակի հրամանատարը, նախկին գլխավոր շտաբի պետի տեղակալը, հոսքը գնում է գեներալ Մովսես Հակոբյանին, գտնվի եւ աջակցի պաշտպանական բանակի հրամանատարին։ Կարող եք ճշտել այդ հարցը ժառանգությունից։ Դա հրամանով արձանագրված էր, թե դա բանավոր ցանկություններ էին։ Ես կարծում եմ, որ իր գործողումը ռազմական գործողությունների ընթացքում հնարավոր է գործողման հետ կապված փաստաթղթավորման խնդիրներ, բայց դա կարող եք ստուգել, ես հիմա չեմ կարող ասել։ Այդ շարքից, ըստ ընդունված կարգի, ի պաշտոն է զինված ուժերի որ պաշտոնատար անձինք են իրավասու ժամանակավոր փոխարինել զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, պաշտպանության բանակի հրամանատարին, զորամիավորումների և զորամասերի հրամանատարներին նրանց բացակայության ընթացքում։ Խնդրում եմ պաշտպանական բանակին վերաբերող հարցերը տարանջատել զինված ուժերի։ Տարանջատենք։ Եվ փոխարինումը իրականացվում է գլխավոր շտաբի պետի փոխարինումը իրականացվում է առաջին տեղակալի կողմից, այսինքն կամ իր առանձին որոշմամբ, բայց ես կարգ գոյություն ունի, որը հստակ է եւ փաստաթղթավորված է։ Ինքը գրավում է պաշտպանության նախարարի առաջին տեղակալը, գրավում է նաև այս դեպքում մի ԶԿՊ-ն հարցել, դա էլ պատասխանեք, եթե հիշում եք։ Ի պաշտոնե իրավասու է արդյոք պաշտպանության նախարարության վերահսկողական ծառայության պետը գտնվել պաշտպանության բանակի հրամանատարական կետի մարտական կառավարման կենտրոնում,
ժամանակավոր փոխանել պաշտոնական բանակի հրամանատարին եւ տալ առաջարկություններ կամ ընդունել որոշումներ օպերացիա վարելու վերաբերյալ։ Հաշվի առնելով այն, որ այդ պահին տվել դեպքում պաշտոնյան, որի որ դուք նշում եք, այսինքն գեներալ գնդապետ Հակոբյանը գտնվել է պաշտպանության նախարարի ուղիղ ենթակայության տակ, ես արդեն նշեցի, որ իր գտնվելը պաշտպանական բանակում պայմանավորված է եղել պաշտպանական բանակի հրամանատարի խնդրանքով եւ ինքը տրամադրել է, չէր կարա ինքը հրամանատարական ուղղահայացում որևիցե հրամաններ իջեցնելու եւ ես կարծում եմ ինքը դա չի էլ արել, բայց խորհրդատվական խորհրդատվություն տրամադրելու առումով ես չեմ բացառում։ Բացի դրանից, ես, եթե չեմ սխալվում, նա հետո հիվանդացել է կովիդով, բացի դրանից նաև հետագայում շարունակել է իր գործունեությունը պաշտպանության նախարարությունում, առողջանալուց հետո։ Շատ լավ։ Այսինքն դա եղել է սկզբնական փուլը։ Ամեն դեպքում պաշտպանական բանակի Ջալալ Հալալությունյանի պաշտոնավարման առաջնային սկզբի փուլում։ Քանի որ մենք նախատեսում ենք պարոն Հարությունյանի հետ հանդիպում, նախնական ես եւ Արմեն Խաչատրյանը պարոն Հարությունյանի հետ համաձայնություններ ձեռք ենք բերել, այդ հարցերը բնականաբար կուղենք նաեւ պարոն Ջալալ Հարությունյանին։ Ես կարող եմ առաջարկություն անել նաեւ այլ պաշտոնյանի լսել։ Նաև երկրորդ պաշտպանական բանակի հրամանատարին Միքայել Արզումանյանին կարծում եմ, որ անհրաժեշտություն կա լսելու, քանի որ ես վերջի շրջանակ ասեմ, որ գործը դատարանում է դրա համար։ Ես նույն ձևով կարելի է միջնորդել։ Ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա մասնավորապես փակ մասում, որովհետև այն շարկումները, որոնք որ կան հիմա Շուշիի հետ կապված, անընդունելի են եւ ես կարծում եմ, որ ինքը պետք է խոսի։ Շատ լավ։ Ես ձեր առաջարկան պայման կդարձնեմ քննարկման նյութ եւ եթե կան իրավական խոչընդոտներ չկան, անպայման պարոն Արզումանյանին նույնպես հրավիրենք քննի չնշանակով։ Սույ-30-ների մասին շատ է խոսվել, եթե հիշում եք ժամանակին ես էլ եմ խոսել դեմ, չէ, եւ նույնիսկ վերլուծական եմ քննարկել մինչեւ որոշում կայացնելը գնելու հանրապետության վարչապետի հետ եւ վարչապետի հետ մասին էլ մեր քննարկման ժամանակ ներկայացրեց, այնպես չի, որ այսօրվա ժամանակակից պատերազմները բոլորս տեսնում ենք, որ առանց օդի լիարժեք գերիշխանության խնդիրներ լուծել մեծ մասշտաբի հնարավոր չի, բայց հիմա Սուերի հետ կապված մի խնդիր էր, ձեռք ենք բերել, ուսումնական պրոցեսը այնուամենայնիվ չեղավ, եթե հնարավոր է բացատրեք, Սուերը ինչու թռիչքներ չկարողացան իրականացնել։ Ես մի հարց խոսքը գնում է թռիչքներ չիրականացրեց մարտական թռիչքների։ Եթե ես չեմ սխալվում, նոեմբերի սկզբի ժամանակաշրջանում ինձ զեկուցվեց, որ Սույ-30-ները անցել են մարտական հերթապահության, քանի որ որոշակի հրթիռների համալրում իրականացվել է։ Բացի այդ, Սույ-30-ները բազմաֆունկցիոնալ միջոցներ էին, որոնք ունեին և գրոհային, և կործանիչ գործառույթ, գրոհային գործառույթների առումով մենք սպառազինվածության հետ կապված գոնե սկզբնական փուլի 1-2 օրվա մարտական գործողությունների վարման առումով հագեցվածություն ունենք նաև այն հրթիռների, որոնք որ հիմա ժողովրդի մեջ կոչվում են ամպիտան կամ ժանգոտած կամ չգիտեմ ինչ։ Այդ հրթիռները նաև օգտագործվել են Սույ-30-ի ժամանակ մարտակ ուսումնական թռիչքների ժամանակ, հենց նույն է սուտ կոմերը եւ խոցել են թիրախները։ Ինչ վերաբերում է Սույ-30-ների